Հարգելի հեռուստադիտողներ եւ համացանցի հետեւորդներ, բարև սուրեն։ Ողջույն Դավիթ, ինչպե՞ս է դրամատրությունը։ Շատ լավ է դրամատրությունը, արևային եւ պայծառ։ Թե սահմանափակումները գնալով քչանում են, դրա հետ է կապված։ Միգուցե եւ դրա հետ, այո, արտակարգ ռեժիմը դեռևս շարունակվում է, ուղևորվում ենք Նորքի առաջին զանգված եւ մեզ սպասում է Արմեն Սողոյանը, սպորտսմեն, դերասան։ Ահա, շատ հետաքրքիր է։ Գնանք տեսնենք ինչպես են տեղավորվել նորակառույցում։ Ողջույն Արմեն։ Ողջույն Սուրեն ջան։ Հայկական երկրորդ հեռուստալիքն է, չէին սպասում հարթումը, չենք ձերքով, չենք բարելում ոդկով, հա։ Լավ, չէ, ձերքով, այսպես, բայց սենց է կարանք բարելենք։ Սենց բաներ, հա։ Չէ, չէ։ Բարև Դավիթ ջան։ Չեն սպասում հաղորդումն է եկել, ձեր բակ եւ ձեր տունը փորձելու ներխուժել, բայց դուք մեզ սպասում եք, պայմանավորված ենք, քանի որ տեսանք, որ հետարքիր բակ է եւ բարեկարգման հիմնական, կարծես, չէ՞, մտահղացումը եւ իրականացումը ձերն է։ Խնդրեմ, ներկայացրեք, ինչ է կարել այստեղ։ Դե, այստեղ որ շենքը կառուցվում էր, ճիշտ ասած, դիմացա աղբակույտ էր, ամենաթե ծառեր չկային, եւ մենք որոշեցինք, որ բարեկարգենք եւ այգի տնկենք, ու ոնց որ թե ստացվել է, արդեն 6 տարվա այգի է, որ մրգատու ծառերով գիլաս է, հա, ամեն ինչ չկա, երևի թե այն ամենալավ մրգատու ծառերը մենք այստեղ ունենք, ու սա նաեւ Թաթուլ Կրպեյանի այգու մի մասն է, այսինքն հենց Թաթուլ Կրպեյանի այգին է, որ ուղղակի բարեկարգել ենք մենք ու խնամում ենք մենք այգին։ Գրանտ եք ստացել ինչ-որ տեղից։ Չենք ստացել, մեր ուժերով։ Ես շատ եմ սիրում բնություն ու ամեն ինչ անում եմ, որ ոնց որ բնապահպան լինեմ, այսպես ասեմ, ակտիվ չեմ, բայց այն ինչը որ ես տեսնում եմ իմ ձեռքերով, փորձում եմ վերականգնել։ Պաստորեն, ձեր մարմնի կառուցվածքը տեսնելով եւ իմանալով, որ դուք բնապահպան եք այս վայրում, դա է պատճառը, երևի որ այս այգին մնացել է այգի եւ բարձրահարկ նորակառուց շենք չի կարծում այստեղ։ Ես միշտ չեմ հասկացել, ասենք, ինչ են հենց շենքերը սարքում են վայրում, որտեղ ծառ կա։ Որ մանավանդ Հայաստանը ամայի շատ տարածներ ունի, Երևանը շատ տարածներ կան, որ ոչ միայն տարածներ, նաև շենքեր կան, որ վաղուց արդեն պետքա քանդեին ու այդ շենքերի փոխարեն ավելի նոր շենքեր կառուցեն, ու դրա փոխարեն գալիս են, որտեղ ծառ կա, հենց այդ ծառը կտրում են, այդտեղ են շենք։ Այդ չեմ կարացել հասկանալ ու միջև հիմա չեմ էլ հասկանում, ու ես ամեն ինչ անելու եմ, որ երբեք այդ նման այգիներում չփորձեն կառուցել բազմաբնակարան շենքեր։ Մենք միանում ենք ձեզ, ինչով կարող ենք, իհարկե ձեր ուժը չունենք, բայց կգանք ձեզ մոտ, կմարզվենք եւ կլինենք ուժեղ։ Ում շունիկն է։ Սա մեր շունիկն է։ Շունիկ էլ չի, մեծ շուն է կա։ Շունը, դե դու ասի շունիկ։ Մոտենանք, հա։ Մոտեցի Սուրեն ջան, բայց հա չնայած վանդակի մեջ է, խնդիր չկա։ Կարագակ։ Ո՞վ է կերակրում։ Ընդհանուր արևաններով, Սուրեն ջան։ Լավ է արևաններով իրար։ Իհարկե, շատ։ Իսկ ինչ շաբաթօրյակներ եք էստեղ անցկացնում, թե աշխատողներ կան, ովքեր գալիս են եւ մենք ունենք այգեպան, որ մշակում է, ինքներս էլ, մենք էլ, իհարկե, օրինակ էս հիմնական ծառերը բացես գիլասներից, որ հիմա կան, ես իմ ձեռքով եմ տնկել։ Բարձր է, հիմա հեռուստադիտողի մոտ միանգամից հարց է ծագել, իսկ ես բերքից ո՞վ է օգտվում։ Բոլորով, բոլորով։ Հավասարաչափ, հա։ Իհարկե, դուք էլ կարող եք օգտվել։ Գիշեր ինչ-որ մեկը գալիս է և ամբողջը հավաքում և վերջ։ Ոչ, իհարկե ոչ։ Ահա, ես տեսախցիկներ կան։ Ահա, չէ, դա կապ չունի, դե ինչի համար գան հավաքեն, եթե իրանք չեն խնամում, բայց եթե պետք է, որ ունենան այս բերքից, խնդիր չկա, մենք
կտրամադրենք այս վերքը։ Լավ։ Վերջ կա ինչ-որ բան, ինչի մասին կուզեիք Բաքում խոսել, թե գնանք դեպի ձեր տուն։ Չէ։ Չէ, Սուրեն ջան, գնանք բարձրանք։ Ինչպես են գնում։ Էս են ուղիղ։ Հա, երիտե թե այնտեղ այն ժայռն էլ մեկնաբանեք, երկար ժայռը կարծես Միացյալ Նահանգներում լինենք, մի պահ այդպես էի զգում։ Իհարկե։ Բարև Արմեն ջան, լավ ես։ Ահա, սա ձեր մուտքն է, Փաստորեն։ Հա, շենքի մուտքն է, ոնց որ պարիսպ ունենք ժայռի վրա, հագա շենքը, մի քանի կողմից, ժայռի վրա էլ թփեր եմ, այն վայրի խաղ է կոչվում, դեռ տերևները չեն բացել, որ բացվում սենց կանաչում ընդհանուր, պատը չեն տեսնում։ Ավելի գեղեցիկ է դառնում։ Ավելի գեղեցիկ է դառնում։ Բայց այս ժայռը ինձ համար գեղեցկություն է նաև, բնական գեղեցկություն է։ Քանի տարվա պատմությունն է այս շենքը։ Որքան հիշում եմ, 10 թվականներ, որ տեղափոխվեցինք, 10 տարվա, բայց ինքը շենքը կառուցվում էր 6 թե 7 թվականից։ Եվ այդ ժամանակ հիմքը որ գցեցին, գնեցիք։ Հա, երբ որ հիմքը, հա, գցելու ժամանակ։ Այս շենքը այստեղ բնակվել է, որտեղ էի բնակվում, ասեմ։ Երկրորդ մասիվ։ Երկրորդ մասիվ։ Շատ չեք հեռացել ձեր։ Շատ հեռացել։ Ես մասիվցի եմ, բնիկ։ Բնիկ մասիվցի եմ։ Լավ, դե գնացինք դեպի տուն։ Գնացինք, բարի։ Պաշտոն 8 բնակիչ կա, հա, շքամուտքում։ Չէ, 7։ 7, 7 բնակիչ։ Լավ չէ, մի կողմը 3 հարկ է, այս կողմը 4 հարկ։ Մեր կողմը, այսինքն իմ վերևը 1 հարևան է։ Եվ ծմերային այգի ունեք այստեղ։ Դե հա, ոնց որ թե պարկներ։ Գնացինք դեպի տուն։ Եկեք համեցեք, Սուրեն ջան։ Արմեն, դուք հենց այսպես վերանորոգած գնացիք այս բնակարանը։ Ոչ, ոչ, ես եմ վերանորոգել։ Ինչպիսին ստացաք, գաջած պատերով, թե ինչ տեսք ուներ։ Գաջած, գաջած պատերով վերցրել եմ ու ես վերանորոգել եմ, եկեք համեցեք մեզ։ Մի պահ, միջենք և կշարունակենք։ Եվ այսպես մենք գտնվում ենք ձեր տանը, որտեղ ապրում եք արդեն 10 տարի։ Այո։ Ովքեր են ձեզ հետ միասին բնակվում։ Կինես եւ աղջիկս։ Շատ լավ։ Արմեն, շատերը ձեզ ճանաչում են սերիալներից, ֆիլմերից, բայց ձեր հիմնական մասնագիտությունը մի փոքր, հա, ձեր մասնագիտությանը անդրադառնանք եւ հասկանանք, թե ինչպես հայտնվեցիք էկրաններում։ Դե իմ հիմնական մասնագիտությունը սպորտն է, այսինքն ես մարզիչ եմ նաեւ։ Այս վերջերս ես որոշել եի, որ վետերանների մրցաշար անցկացնե եւ ինքս մասնակցեի, բայց ոնց որ թեղ ես արտակարգ դրությունը խանգարեց ես մեր գործընթացին եւ նկարահանվում եմ արդեն 98 թվականից միջ առօրս։ Լավ, գնանք դեպի հետ, Մասիվի դպրոց, ահա, ավարտեց, որ դպրոցն եք հաճախել ավարտել։ Ուրեմն 159 դպրոցն եմ հաճախել եւ ավարտել, հա։ Եվ որ ավարտաններ ձեզ մոտ։ Կենսաբանություններ։ Սիրելի առարկաներ։ Ամենասիրելին կենսաբանություններ, կենդանիներին եւ շատ էի սիրում ու այդպես ուսումնասիրում էի։ Հիմա էլ եմ ուսումնասիրում, օրինակ կենդանիների մասին հաղորդումներ եմ շատ նայում։ Շուն եք պահում։ Շուն, ոչ միայն շուն։ Ձուկ ունեի, ափսոս, այս վերջերս նվիրեցի։ Լավ, դպրոցի հետ համատեղ սպորտ դպրոց եք գնում։ Դպրոցի հետ երբ այն սկսեցիք զբաղվել, հա, սպորտով։ Սուրեն ջան, սպորտով զբաղվել եմ 8 տարեկանից, իմ հիմնական սպորտաձևը ջուդոն է եղել, որից հետո հասուն տարիքում պրոֆեսիոնալ սպորտ երբ մտա։ Հասուն տարիքում որոշեցի կարատեով զբաղվել ու միջ առօրս այդ սպորտի մեջ եմ։ Փաստորեն, Բրուս Լին նմանատիպ ճակատագիրում։ Մեր սերնդի ջատագովներն են, սենց ասեմ, իրանց կուրք են, չէ՞, ժամանակ։ Չէ, ես կուրք չեմ ընդունում, այդպես հասկացողություն չունեմ։ Կուրք չեն, ուղղակի իրենք ներդրում ունեցել են սպորտի մեջ, այսինքն ոգևորել են ու մենք որպես մանուկներ իրանցով ոգևորվելով գնացել ենք սպորտի։ Շատ լավ, մի փոքր խոսենք ինչ վայր է այստեղ եւ ես կշարունակեմ այդ թեման, որովհետեւ բաց հարցեր մնացին։ Սա նախամուտքն է։
այնպես եմ արել, որ այստեղ էլ կարողանանք ժամանակ անցկացնել, այդպես։ Ինչ էր ունեք այստեղ, նկարներ։ Մեր նկարներն են ընտանեկան, հա, ինչ-որ արձանիկներ, ոնց ոչ։ Նարդի եք սիրում խաղալ։ Այո, սիրում եմ։ Կարճ թե երկար։ Եղբայրս է նվեր տվել, կարճ եմ սիրում խաղալ, երկար այդքան չէ։ Երբ որ ընդմիջ ենք, կփորձեմ ես ձեզ հետ խաղալ, բայց հենց այնպես չեմ խաղում, ինչ որ մի բանի վրա։ Չէ, ես գրաշ չեմ խաղում։ Չէ, գրաշ չէ, ուղղակի մեջ հետաքրություն լինի, օրինակ, ասենք չգիտեմ։ Արդեն ընկերությունը հետաքրություն է, որ իրար հետ խաղան, դա հետաքրքիր է, բայց եթե ինչ որ բան ենք դնում մեջը, ինձ համար հետաքրքիր չի։ Ես ուժեղ եմ, ես գիտեմ, որ հաղթել եմ, դրա համար ուզում եմ շոմալնի լավ։ Հաղթանակը ձեզ կդրամադրեմ։ Քննարկենք։ Դեպի ուր գնանք։ Եկեք հյուրասենյակ։ Ահա, Արմեն, դուք չասացիք, ինչպես հայտնվեցիք կադրում, ով ձեզ նկատեց, թե դուք ինքներդ։ Դե 2007 թվականին, երբ որ Որոգայթն էին նկարում, այնպես եղավ, որ ադմինիստրատորները իմ նկարները ունեին իրենց մոտ, և նպատակը հարմար գտան, որ ես նկարանվեմ Մալխաս կերպարով, ու մեր սցենարիստը Արթյուն Ղուկասյանը ստեղծեց Մալխաս կերպարը, ու այդպես ինչ առորս։ Բայց ինչ-որ կարճ դերասանի վարպետության դասընթացներ անցակ, թե մի անգամից այսպես հաջողվեց։ Գաղափար ունեմ, որ ամեն մարդ իր ներսում ունի տաղանդ, ամեն առումով, թե ասենք էտ տաղանդը բիզնեսի մեջ, թե սպորտի, թե չգիտեմ նկարանվելու, դերասանական ավելու, մնում է դա արտնասն ես, ինչ ես դու սիրում, դու դա քո ներսում արտնասնում ես, երբ որ արտնասնում ես, ստացվում է։ Բայց այդ լույսերը, տեսախցիկները չէին կաշկանդում սկզբից։ Դա սկզբից դժվար էր, իհարկե, ինձ թվում է պրոֆեսիոնալի համար է դժվար կլիներ, եթե առաջի անգամ ինքը նույնիսկ ինստիտուտից հետո ավարտեր ու գնար նկարանվելու, առաջի անգամ դժվար կլիներ։ Բարի եկեք։ Ահա, աղջիկս հեռախոսով նկարել եմ, չգիտեմ կտեղադրենք թե ոչ, միգուցե տեղադրենք։ Շատ համեղ փխվածք էիք մեզ հյուրած։ Անուշ կերակ։ Ահա, և ինչ է տեղի ունենում այստեղ, պատմեք։ Առանձնապես ոչ մի բան, հյուրասենյակն է, հիմնական իմ ժամանցի վայրն է, ես ֆիլմեր շատ եմ սիրում դիտել, հիմնականում այստեղ եմ լինում։ Ինչ ֆիլմեր եք դիտում, Արմեն։ Տարբեր, տարբեր։ Մարտա ֆիլմեր, թե չէ կապչում։ Տարբեր բնույթի, այո, ֆիլմեր եմ սիրում։ Ծառայել եք։ Իհարկե։ Ինչպես անցավ ծառայությունը, որտեղ 2000, ներողություն, 2000, 1995 թվականն եմ գնացել, Մադաղիսում եմ ծառայել, այն տեղը, որտեղ որ սկսվեց քարորյան, հա, ու այդպես ծառայել, զորացրվել եմ Փարքասում։ Ամեն ինչ նորմալ է։ Դե ձեզ մոտ նորմալ կլիներ, ձեր կազմվածքը երևի թե սպայական անձնակազմը, թե զինվորները հեռու են խաղում ձեզանից։ Չէ, չէ, դա դրա հետ կապ չունի, արտաքին տեսքը կամ մարմնի կառուցվածքը դրա հետ կապ չունի, այլ դու պետք է քո տեսակով մարդ լինես, հարգես դիմացինին, սիրես դիմացինին, օգնես դիմացինին, երբ որ դու այդ բնույթի մեջ ես, ամեն ինչ ստացվում է։ Արմեն, որտեղ ծանոթացաք ձեր կնոջ հետ։ Իմ կնոջ հետ ծանոթացանք Կինո Նայիրում, ինքը այդտեղ էր աշխատում Շուշանից, ու այսպես ֆիլմի դրվագի պես էր, երբ որ ես Ասճաններից իջնում եմ, որ այն ժամանակ դա այդ տեսագրությունները մենք վարձում էինք, չէ՞, երբ որ իջա, ասենց հայացքներս բախվեցին իրար ու հասկացանք, որ մենք ստեղծված ենք իրար համար։ Լուրջ է, ձեր առաջին հայացքից, առաջին պահից։ Ինքա տենց միշտ տենց է պատմում իրա տեսակետով էլի։ Ահա, խնդրում եմ լսել ձեր տեսակետը, դուք չնկատեցիք այս մեծ մարմինը։ Չէ, ես էլ նկատեցի։ Եվ ասացի։ Իրան չնկատել չէր լինի։ Ահա, իմ տղամարդը։ Ամբողջ անձնակազմն էր, աշխատակազմն էր, ամբողջ Կինո Նայիրի հանդիսատեսը, մի խոսքով բոլորը նկատել էին իրեն։ Հետաքրքիր տղամարդ էր, անմիջապես աչքի ծակեց։ Էր, լավ է, որ էր, դուք հետաքրքիր տղամարդ էր։ Անցյալով ենք խոսում, որտև հիմա մեծացել ենք, ավելի հետաքրքիր ենք դարձել հիմա։ Այո։
Եվ առաջին ժամադրությունը ինչպես տեղի ունեցավ։ Առաջին ժամադրությունը նախ ինքը ինձ առաջարկեց ֆիլմում նկարանվել։ Դե բոլոր այո տղամարդկանց պատրվակը դա է լինում, ով ճիշտ է շատ արվեստի հետ կապվում։ Պատրվակը Դավիթը նույնպես այդ տեսի ամուսնացած։ Հերախոսա համարս եւ ասեց հանկարծ չուշանաս։ Ու ես էլ տենց պունկտուալ մարդ եմ տեսակով։ Ուղիղ ժամին, ուղիղ նույն կետում կանգնել եմ ու ցուրտ զմեռեր։ Ասած դողում եմ ու ինքը չկա։ Այսինքն 5 րոպե սպասամ, եթե չի գալիս, վերջ գնում եմ հերթական խաբեպան։ Ինչու եք ուշանում։ Եկել եք արվից։ Ինչ էտեղ ունեցել։ Դանդաղ եւ հպարտ քայլվածքով իրեն բնորոշ։ Չեմ ուշացել, հա, ուշացել։ Կամ էլ ես էի մի քիչ շուտ եկել վախից, այնքան հանկարծ։ Ինձ թվում է հոգեբանական խնդիր կար այնտեղ, թողին սպասի։ Կարող է լինի, չգիտեմ, բայց գինես նաև Մնջախաղի թատրոնի դերասանուհի է, Ժիրար Դադասյանի, արդեն քանի տարի է Շուշան թատրոնում ես։ Վաղուց, դա 2000-ից երևի։ Եվ վերջապես շենքի հարցը լուծվեց։ Այո, լուծվեց շատ մեծ դժվարությամբ, ու ասեմ ինձ համար գնահատելի թատրոն է, որովհետև խոսքով չի, մարմնով են արտահայտում իրենց ներկայացումները, ու շատ բարդ է, որ մարմնով կարողանաս հանդիսատեսին հասկացնել, ինչի մասին է ներկայացումը, թե ֆիզիկապես, թե հոգեպես, իմ կարծիքով շատ դժվար։ Միշալյուս այս դժվար շրջանում հատկապես ձեզ անընդհատ պետք է մարմինը պահել ֆորմայի մեջ։ Ինչ եք անում, քանի որ թատրոն չեք գնում, չէ՞։ Չենք գնում։ Փորձեր տեղի չեն մնում։ Երկուսս էլ մարզվում ենք։ Ես էլ Շուշանն եմ, մնանք մարզավիճակում։ Հենց այսօր որ մենք պետքա թատրոնով գտնվենք Միլանում շատ կարևոր միջազգային փառատոնի, ու հիմա հեռարձակվելու է on-line մեր ներկայացումը։ Փառատոն։ Մրցութային փառատոն։ Լավ չէ։ Դե ներկայացրեք ձեր միակ, հա, կարծես։ Միակ թանկագին աղջիկը, ասես չստացվեց։ Թատրոնը փառքած։ Մենք այն ինչ ունենք, Սուրեն ջան։ Հա։ Մեր գանձն է։ Տաթևս պարույի է արդեն 10 տարի, հա։ Չէ, շատ Տաթև ջան, 12 տարի։ Հա։ Պարույի ու լավ պարում է, նաև լավ նվագում է գիտար, լավ նկարում է։ Իր նկարներից է կարող եմ ես ցույց տալ ընթացքում։ Սպորտով զբաղվում է։ Չէ, սպորտով չէ, դե բարը ինքը էլի ֆիզիկական աշխատանք է, չէ սպորտ չէ, բայց ես ֆիզիկական աշխատանք է անում, ինքը լավ պլաստիկա ունի Տաթևիկը։ Բայց սպորտային բարեր կան, ես ոչ բան։ Չէ, ժողովրդականը չէ ձերը։ Ոչ միայն։ Լավ, դե պատմեք, ինչ ունեք այստեղ, ցույց տվեք։ Մեր հաղորդումը իրերի մասին է եւ առանձնապես այն ամենի ինչ տանում են։ Իրը դա նվերներ ենք ստացել գեղեցկությունը։ Օրինակ այս փիրը, որտեղից է հայտնվել դա։ Սալիքս է ինձ նվեր տվել, մեր արտավազդը, հենց արսանիկից առաջ իրենց։ Չէ, արսանիկից հետո։ Հա, ես առաջ եի հիշում, լավ, արսանիկից հետո։ Ինչ որ բաներ բերել ենք դրսից, ինչ որ բաներ նվեր ենք ստացել։ Սա իմ աշակերտու պապին է նվեր տվել, ինքը իր ձեռքով է պատրաստել եւ նվիրել ինձ։ Այդպես առանձնապես։ Այս Պարսկաստանից եմ վերել, այս Դուբայից, այն Փարիզից, մի խոսքով։ Միջալյուս փաստորեն դուք ավելի շատ եք ճանապարհում, քան Արմենը։ Չէ, ես էլ սպորտով Շուշանը իր թատրոնով։ Նաև ընտանիքով ենք գնում հանգստանալու։ Բայց մոտ ապագայում չգիտեմ, մեկ էլ երբ բախտ։ Չէ, ամեն ինչ լավ է լինել, այդպես մի բաթը չմտածենք, որ բաթ չլինի։ Լավ, եթե այստեղ հա պարզ է ամեն ինչ, գնանք առաջ դեպի խոհանոց երևի։ Գնանք։ Okay. Բայց նախքան խոհանոցը գնալը, հա, երևի ևս մեկ հարց, ինձ հետաքրքիր ձեր ձեռքբերումները սպորտում ունեցել եք։ Մրցանակներ որպես սպորտսմեն ես պրոֆեսիոնալ մենամարտ անցկացել եմ մեկ հատ եւ հաղթել եմ 2 ցիրողական մենամարտ, մեկը պարտվել եմ մյուսը հաղթել։ Ու էտա հիմնական իմ մարզչական ես ունեմ լավ աշակերտներ, շատ լավ։ Նաև հիմա իրանք աշխատում են մեր կառույցներում ուժային, ու հիմա ունեմ գործող
սպորտսմեն պրոֆեսիոնալ Վահեն Սահակյան, որ գտնվում է Մոսկվայում, ես եմ ուղարկել։ Թիկնապահներ եք պատրաստում, հա՞, ճիշտ է, չէ՞, սպորտսմեններ։ Չէ, ուժային կարուս նկատի ունեմ ԱԱՀ-ում, ոստիկանությունում, այնպես են դրսևորում իրենց, որ կարող են նման տեղերում աշխատել, եւ ունեմ գործող աշակերտներ, որոնք որ պրոֆեսիոնալ սպորտում իրենց լավ են դրսևորում։ Ես արդեն 13 տարի է մարզում եմ։ Ու լավ սերունդ եմ մեծացրել սպորտային։ Շատ լավ, մեր հեռուստադիտողին հիշեցնեմ, որ այս հաղորդումը կարող են դիտել եթեր գնալուց մեկ շաբաթ անց, այցելելով chainspasum.am կայքը, եւ ոչ միայն այս հաղորդումը, այլ մեր բոլոր մյուս հաղորդումները կամ կարող են հետևել մեզ Instagram-ում։ Գնանք դեպի խոհանոց, մենք նվերներ ենք բերել, հանձնենք եւ կշարունակենք։ Արմեն, հետաքրքիր, դուք երբևէ խմել եք գրանյակ։ Ոչ, ես խմիչքից հեռու եմ։ Ներկայացնեմ գրանյակ ամպրանքի նշանը, որը ստեղծվել է Անիյարտ ընկերության կողմից կոնյակ անվանումը փոխարինելու նպատակով, քանի որ կոնյակ անվանումը շուտով ցավոք չի հանդիսանալու Հայաստանի սեփականությունը։ Սպիտակ գրանյակ կոկտեյլը իր մեջ պարունակում է Իրանի դիստիլյատ եւ մեղր։ Այն խորթ է տրվում օգտագործել սառը վիճակում կամ սառույցով։ Ավելացնեմ նաև, որ Անիյարտ գրանյակը 12 տարվա հնեցման է։ Անիյարտ ավանդույթների արդիականացում։ Կարծում եմ կհյուրասիրեք ձեր հյուրերին եւ նրանք գոհ կմնան, որովհետեւ իսկապես շատ լավ որակ ունի եւ համ։ Հա, տեսնենք հյուրերս ոնց կգնահատեն։ Արմեն, ձեր տանը սուրճ շատ է սպառվում։ Այո, շատ է սպառվում։ Ներկայացնեմ Rio Grande սուրճը։ Կաֆեստա համար 1-ը ներառում է տարբեր երկրներից ներմուծված ռոբուստա սուրճերի լավագույն փնջերը։ Կաֆեստա համար 2-ը ռոբուստա տեսակի լավագույն սուրճն է։ Կաֆեստա համար 3-ը լավագույն արաբիկա սուրճերի խառնուրդն է։ 12 թվականին Rio Grande-ն առաջին անգամ Հայաստանում արտադրեց 3-ը-1-ում լուծվող սուրճերը՝ Light, Classic եւ Strong։ Այս սուրճերը պատրաստված են բացարձակապես բուսական սերուցքից եւ բնական շաքարավազից։ Արմեն, այս սուրճը ձեր մասին շատ բան գիտի, իսկապես շատ համեղ, որակով եւ լավ սուրճ է։ Այո, ես օգտագործել եմ, օգտագործում եմ։ Շնորհակալություն մեր հողանավորին, այո։ Շնորհակալ եք օգտագործել Rio Grande սուրճը։ Արմեն, կետչուպ սիրում եք։ Իհարկե։ Ես էլ եմ շատ սիրում կետչուպ եւ օգտագործում։ Սլաբադա կետչուպը շատ համեղ կետչուպ է, հատկապես կծու կետչուպն է ինձ դուր գալիս Սլաբադայի։ Ներկայացնեմ նաև Սլաբադա ձեթը, ձեթ հանցնում է օրգանիկ հսկողություն, ինչը առողջության համար չափազանց կարևոր է։ Խորհուրդ եմ տալիս օգտվել Սլաբադա ապրանքանշանից։ Շնորհակալություն, մենք օգտվում ենք հենց Սլաբադայից։ Արմեն, հետաքրքիր, ֆիզիկապես ավելի ուժեղ են շիկահեր կանայք, թե սևահեր։ Դե կապ չունի, Սուրեն ջան, դու լավ գիտես, մազերը դրա հետ կապ չունի։ Եվ կարող են կանայք մազերի գույնը փոխել, չէ՞։ Կարող են, իհարկե։ Այո, ես ուղղակի խորհուրդ եմ տալիս, որպեսզի նրանք փոխեն պրոֆեսիոնալ ներկերով, խոսքը վիզաժ կադրի մասին է, այստեղ նաև խնամքի եւ հիգիենայի պարագաներն են վիզաժի կողմից, իհարկե ամբողջ տեսականին այստեղ չէ, ամբողջ տեսականին կարելի է գտնել բոլոր խանութներում։ Վիզաժ կալր։ Շնորհակալություն, շատ պիտանի ապրանքներ են։ Եվ այսպես նվերները հանձնեցինք, մենք ձեր խոհանոցում ենք, շարունակենք, դե պատմեք, ինչ է տեղի ունենում այստեղ եւ ով է գլխավոր դերերում։ Բնականակինս, որ շատ համեղ է պատրաստում, այսօր իր պատրաստած թխվածքից կօգտվեք, օգտվեցինք արդեն նախքան օգտվեք, այո։ Երկրորդ տարբերակը կա, ուրիշ խմորեղ է։ Չէ, նույնիսկ ինչ-ինչ թվում է, որ պետք է շարունակվի էլ այդ։ Շատ լավ։ Եվ ինչ է սիրում ուտել ձեր ամուսինը, ինչ եք պատրաստում նրա համար։ Կարծեմ քաղցած չեն սպասում, որ եկել եք այդ հարցերի տվեցիք։ Այդպեսի հաղորդում կա, այո։ Բայց ես չեմ հիշում ինչ են գերել, որտեղ դա 6-7 տարի առաջ էր, չէ՞։ Խորովատ արեց ձուկ Արմենը ձեր համար։ Չէ, դուք ինչ եք պատրաստում ձեր ամուսնու համար։ Վստահ եմ, Արմենը կարող է լավ միս խորովել։ Իհարկե, ամեն ինչ լավ ոչ է պատրաստում, լավ ֆորմա է, շատ։ Ամեն ինչ ուտում է, այտենց խնդիր չկա, սող չլինի, չգիտես ինչ լինի եւ այլն։ Այսինքն ինչ էլ պատրաստեմ, ինչ եղածից էլ ինչ որ բան եթե սարքեմ, ինքը կուտի, բայց մի պայմանով, որ
գոնե մի կտոր միս պիտի լինի անպայման։ Միս շատ եմ սիրում Սուրենին։ Ի տարբերություն Սուրենին։ Ահա, դες գիտեմ դու չես ուտում, չէ՞։ Արդեն հա մի քանի տարի չեմ ուտում, հրաժարվել եմ եւ ինձ շատ լավ եմ զգում։ Բան չաս, ես ուտելով եմ լավ զգում։ Ես որ մարզվում եմ, ինձ շատ լավ եմ զգում։ Այդ մարզվելը շատ կարևոր է Սուրեն ջան։ Ինձ հետաքրքիր, երբ որ սկսեցիք համատեղ ապրել այն ժամադրությունից հետո, երբ որ ուշացավ Արմենը, վստահ եմ ամուսնացաք։ Չէ, ինչքան ժամանակ անց իդեր։ Մի տարի համարա։ Հա, մի տարի։ Ժամադրությունից հետո ուշացած ժամադրությունը դարձավ հաղորդման ամուսնացած։ Կարմիր թե ամեն ինչ իր հերթականությամբ գնացել է Սուրեն ջան։ Ծանոթություն, ընկերություն, ընտանիքների ծանոթություն, հետո նշանադրություն եւ վերջապես ոնց որ ադատն է, այդ ադատով գնացել ենք։ Աշնանը ամուսնացանք։ Ահա, եւ սկսեցիք միասին ապրել։ Այդ ժամանակ էր հետարքիր։ Խանոցում ինչպես էի կարողանում հաղթահարել դժվարությունները։ Այդ ժամանակ ավելի հանդուրժող էր։ Մենք միասին քայլ առ քայլ անցել ենք շատ դժվար ճանապարհ։ Եվ ֆինանսական առումով, մի խոսքով, եւ մի քիչ էլ առողջական խնդիրներ եւ այլը, մի քիչ ինձ հետ կապված, ես մի քիչ դիետիկ էի սնվում եւ Արմենը շատ հանդուրժողաբար ինձ հետ սնվում էր դիետիկ։ Բրավո, շա։ Հոստնեն շատ այնպես նախանձել է ամուսին եք։ Դե հարմարվող ենք։ Լավ, ինչ ունեք այստեղ մեզ ցույց տալու։ Մագնիտներ հա երևի սառնանի վրայի, տարբեր երկրներից բերված։ Այդ այնքան շատ էր, մենք հանել ենք։ Բան չենք թողել։ Հա, հանել ենք, ինչու՞ ոչ։ Դե հա Շուշանը որ Մենեդիկից մնացած երկու Շուշանը որ երկիր որ գնացել է, հիմնական ինքն է բերում, ես չեմ։ Բայց հիմա էլ չէ, արդեն չեմ դուրս չանել գալիս, հանում եմ։ Հարմարավետ խոհանոց, որտեղ ամեն ինչ կարելի անել։ Ճիշտ է։ Այո։ Իսկ սորաբար դուք միասին եք նախաճաշում, ճաշում եւ ընթրիքի նստում, թե ինչպես ստացվի։ Եվ։ Կարանտինը նպաստեց, որ հիմա մենք միասին ենք այո նախաճաշում, ճաշում, բայց ժամանակին այն լավ ժամանակներում այդպես չէր։ Այդպես չէր, որովհետեւ մեր աշխատանք ժամերը տարբեր էր աշխատանքի ու պետքա մեկս մյուսին հարմարվեինք, էլի։ Սովորաբար Արմենը ուշ էր գալիս ու այդ ուշ ժամին ուտում էր, այդ առումով լավ չէր։ Սկզբից հետո որոշեցի, որ էլ ուշ ժամին չուտեմ, այսինքն 6-ից հետո աշխատում եմ չուտել։ Չկա ընտանիք, որտեղ տարաձայնություններ չկան, ձեր տանը, ձեր ընտանիքում տարաձայնություններ կան եւ ինչի շուրջ է։ Բնականաբար առանց դրա անհնար է։ Մեկս պետքա լինի բանկ, մյուսը զանգակ, առանց դրա միշտ հայրիկը մայրիկը ինչի շուրջ են վիճում։ Այ ասում եմ, ինչ որ բան ես ուզում իմանալ երեխայից հարցել։ Չփոթասան, շատ շատ պարս հարցերից հետո առաջանում են փոքրիկ բանավեճեր, որոնք շուտ են ավարտվում։ Դենց չի, որ իրենց վեճերը շատ երկար են տևում։ Ձեր շուրջ լինում է, հա, տարաձայնություն, երբ որ որոշումներ են կայացնում, ասենք գնակ այս դպրոց կամ այն դպրոց մասնագիտություն ընտրելու հարցում։ Չէ, իրենք ուղղակի ինձ խորհուրդ են տալիս, օրինակ մասնագիտություն ընտրելու հարցում, ես կամ համաձայնվում եմ, կամ ոչ։ Գնանք դեպի բաց պատշգամբ, հա։ Գնանք Սուրեն ջան, եկեք, սա մեր պատշգամբն է, ես որոշեցի խոհանոցից ունենամ պատշգամբ։ Ես որոշեցի խոհանոցից պատշգամբ ունենալ, նպատակը հարմար գտա, որ այստեղ հարմար է սուրճ խմելու համար, թեկուս ճաշելու, վերջը եւ ավելի ծառերին մոտ եմ գտնվում։ Չնայած կարող էի հյուրասենյակից էլ ունենալ կամ մյուս ընջարանից, բայց այսպես հարմար է ինձ թվում Սուրեն ջան։ Արմեն, հետարքիր, ինչի համար եք սիրում ձեր տունը, հատկապես ինչի համար եք սիրում։ Ես տունը ախ տունը սիրվում է իմ ընտանիքի շնորհիվ, անկախ նրանից տունը որտեղ է, Սուրեն ջան։ Կարևորը մենք իրար հետ սիրով լինենք, հարգանքով լինենք ու ամենայն վատ տունն էլ կարա սարքես լավ տուն, էլի։ Իմ կարծիքով եթե հնարավորություն ունենայիք, կտեղափոխվեիք ապրելու այլ երկիր։ Ես հայրենասեր եմ, ես իմ հայրենիքը շատ եմ սիրում, շատ-շատ։ Ու ասեմ, ինչքան որ դուրս եմ գնացել, ամենաշատը մեկ շաբաթ նա եղել, որ չեմ կարողացել երկար մնալ ու անհապաղ ուզեցել եմ գալ Հայաստան։ Շատ եմ սիրում իմ երկիրը։ Ինչի համար հատկապես։ Ինչ եք սիրում Հայաստանը։
Որտեւ իմ ծննդավայրն է, իմ հայրենիքն է։ Ես հայրեն եմ խոսում, իմ արյունն է, իմ գեներն են։ Մեր ջուրը լավն է։ Ես զգում եմ իմ հայրենիքը, հասկանում ես։ Կապված եմ հողի ջրի հետ։ Լավ, գնանք առաջ։ Գնացինք։ Շարունակենք։ Շարունակենք։ Դե շրջում ենք ձեր տան մյուս վայրերով, հա, եթե կարելի։ Ես ջարանները ցույց տամ։ Հա, բայց մինչև ննջանը ես այնտեղ նարգիլե տեսա։ Չէի սպասում, որ ձեր տանը նարգիլե կտեսնեմ։ Ես Շուշանը Բեյրութի ցեր բերել, թե Սիրիայից, հա։ Այդտեղից բերել որպես սուվենիր, չենք օգտագործել, չենք օգտագործել։ Որ փոշի է վրան։ Լավ է լես։ Այս կողմը դե սան հանգույցն է։ Իմ կարծիքով իմաց չունի ցույց տալ։ Չէ, չէ, Շուշան, իմաց չունի դե հիմա սան հանգույցը։ Այս կողմը աղջկաս ննջասենյակն է։ Գնացինք։ Խիստ հայրիկ եք։ Պահանջկոտ ոչ թե խիստ, այլ այսինքն որոնք են դրված կետերը, պարտականությունները իմ խորհուրդներով, հա, փորձում եմ աղջկաս կրթել եւ դաստիարակել։ Աղջիկ մեծացնելը հատկապես հայրիկի համար դա լուրջ փորձություն է եւ իսկապես բարդություններ կան, չէ՞։ Չէ, բարդություններ չկան, մայրիկը շատ է օգնում, Շուշանը։ Չէ, իմ աղջիկը շատ շատ համեստ աղջիկ։ Հայրիկս ու մայրիկս շատ հարցերում են ինձ օգնել, շատ խորհուրդներ են տվել ու շնորհակալ եմ ինձ դրա համար շատ։ Բայց դուք լսում եք, թե այն ամենայնիվ ունեք ձեր կարծիքը եւ ոչ, լսում եմ։ Որ ուղիով եք գնալու, պարարվեստով, թե այն ամենայնիվ ցանկանում եմ դառնալ ինտերիեր էքստերիեր դիզայներ։ Ահա, եւ դու գոյ ես ձեր սենյակի դիզայներից։ Որ մենք տեղափոխվեցինք այս տուն, ես 10 տարեկան էի, 9 կամ 10, այդ ժամանակ այս գույները շատ-շատ էի հավանում, բայց եթե հետագայում սենյակս փոխվի, պարզ է, որ նոր փոփոխություններ կցանկանամ։ Ընդհանուր ձեր տան դիզայնին համաձայն եք, թե դուք ձեր դիզայնով կփոխեիք շատ բաներ եւ արդյոք առաջարկել եք ձեր ծնողներին։ Շատ բաներ չէ, բայց որոշ բաներ կփոխեի ու առաջարկել եմ այո։ Քննարկել ենք հետո։ Թե դի հարմարվեք։ Այդպես որքանով ամենահասարակ վերանորոգումը իմ աղջկա սենյակն է մարել, բայց երևի այս տարի նորից կվերանորոգեմ, ավելի, որովհետև այն ժամանակ փոքր էր, այսպես արեցի, որովհետև գիտեի, որ մեծանար փոխելու եմ, նորից վերանորոգելու եմ, հա։ Տեսնենք, արդեն իր դիզայնով մենք կվերանորոգենք իր ննջասենյակը։ Պապո, դիրում եք դպրոցի կողմից տրված, հա։ Պարի դպրոցի կողմից, որովհետև ես արդեն համույթում եմ պարում, ամբերդ պարային համույթում արդեն 10 տարի, պես կարմիր պատվոգիր եմ ստացել։ Ձեզ պապիկն է ձեր զանգում։ Շատ լավ, ես նաև գիտեմ, որ երաժշտական գործիքի վրա շատ լավ նվագում եք։ Ձեր հայրիկը, երբ որ ընդմիջել ենք, խնդրեց, որ նվագեք, հիմա մենք էլ ենք միանում խնդրանքին և լսում ենք ձեզ։ Բերեք մի ուղում անեմ, որ մի տարի եմ ընդհանրեն նվագում, այնպես պրոֆեսիոնալ նվագող չեմ։ Դե բնական է, Տաթևսյան։ Դինաս ներքես։ Հիմա նվագենք, թե հիմա, չէ, հիմա ձեր սենյակում ենք, իսկ ինձ նախ ինչ եք նվագելու։ Ինչ է։ Լիասը, բայց շատ կարճ։ Փոքր կարճ։ Գիտեք, միշտ մեր տանը հաճախ են հյուրեր լինում։ Ու դեռ Տաթևը այն որ նոր գիտարի լարեր դա ծանոթանում էր, Արմենը տենց սովորություն ունի։ Տաթևիկ գիտարը բեր, այն որ հյուրերի մոտ հպարտանալու, կամ Տաթևիկ մի հատ վրացական պարի։ Հիմա է դա, Տաթևիկ գիտարը բեր։ Շատ ուրիշ է այդ պրոֆեսորությունը։ Դուր խնդրեմ իսպանական։ Շատ լավ տիրապետում է գործիքին։ Սա մի տարվա մեջ ինքը ունի տաղանդ, ասում եմ, շատ շուտ ընկալում է ամեն ինչ։
ու նկարելուց էլ օրինակ կուզենայի քո նկարները ցույց տայես Տաթև այն ժամանակ երբ որ մենք ձեր աղջիկա տարիքին ենք ես հիշում եմ որ աղջիկները խելագարվում էին տղամարդկանց համար ովքեր տիրապետում էին ես նկարը մեր Շուշանի քրոջ տղայ Դավիթի նկարն է ինքը ես մի շաբաթ էստեղ էին մնում Գյումրեցի են ու Տաթևը ինքան սիրեց այդ երեխային որ փորձեց պատկերել ու ինձ թվում է նման է ստացվել հա Սենց դիմակավորվածքին շատ արդիական թեմա այն իր պատկերացումներն ունի ես երեքն են Տաթև ո՞ր է մնացածը բայց ես լավ ես ցույց անում Լավ, ես կարծում եմ այս սենյակում ամեն ինչ բաց է, թե Տաթև ինչ որ բան ունեք ցույց տալու, որ ցույց չեք տալու։ Ոչ, չունեմ սենյակում։ Ինչ է կարծում։ Առանձնահատուկ այս պահի դրությամբ Գևորգ Մարզպետունի։ Եվ ինչ դասեր եք քաղում այնտեղից։ Նոր եմ սկսել, դեռ չեմ կարող ինչ-որ բան ասել գրքի մասին, բայց դրանից առաջ կարդացի, ինչ կարանտինը սկսվեց, մի ամսում 3 գիրք ավարտեցի, շատ արագ։ Քաոսը կարդացի եւս մեկ Շիրվանզադե Ալենյանների ընտանիքում կռիվ էր ընկել եւ նորն էր սիրելի կերպարը քաոսում էր Միքայել ով որ ծոփուշով այդ կյանք էր վարում բայց հետո դարձավ շատ ձեր ապագա տղամարդը Միքայելին նման տղամարդ կարող է լինել հայրիկը խիստ հայացքով նայում է բայց ստեղից հայացքով էլի պրովոկացիա է ես կարծում եմ հիմա պետք չի այդ մասին մտածել կամ այո Ես ուրիշ ինչ գիրք էի կարդացել։ Կարդացի Սպանված աղավնին ու Ցվիտիտ Լեալտյուրնոնը հենց ռուսերեն Դենիել Կիզի ու շատ-շատ եմ հավանել այդ գիրքը։ Եվս մեկ անգամ կարդալու։ Ձեր սերունդը կարդում է, հա՞։ Այո, ինչու՞։ Դա ծնողների հետևողականությունն է։ Երեխաներին պետք է ծնողները հետևեն։ Որպեսզի նրանք կարդան, այլ ոչ անընդհատ համացանցում լինեն։ Չկա Տաթևը ոչ։ Իդեպ մեր մոտ այդ համացանցի հարցը շատ խիստ է դեր։ Դուք կայքերում չկա՞ք սոցիալական։ Ոչ, ես քուլ չեմ տալիս, ոչ մի սայթում չկա, ոչ սոցցանցում չկա, ոչ միտեղ գրանցված չէ, որտեղ իր կրթվելու ժամանակն է, դա խանգարում է։ Չի օգնում։ Երբ որ կգա ժամանակը ինքը դրանից է կօգտվի, բայց հիմա Սիրելի հերոստատիտող, սիրելի ծնողներ, այլ տեսնում եք, որ այս տարբերակն է կա։ Ես օրինակ չեմ կարողանում դրա դեմ առնել։ Չէ, անկերծ ասում եմ, դուք ասում եք խիստ եմ, խիստ չեմ, պահանջ կոտեմ, ես փորձում եմ պահանջել։ Իսկապես այդ հարցում մեր մոտ, մեր բախտը բերել է մեր աղջիկն էլ։ Ըմբռնումով եմ մոտենում, եւ համացանցը օգտագործում եմ միայն կրթելու, կրթվելու համար։ Այսինքն Instagram կամ Facebook չկա, բայց այդ հիմա դասեր են անում, ինչ որ Zoom կամ չգիտեմ, այտենց բաներով շփվում են։ Բարձր։ Ահա, Դավիթը այստեղ իր երեքը ֆիքս է, որոնց մասին չխոսեցիք։ Էլի այդպես նվերներ ենք ստացել, սա օրինակ իմ Շուշանի հայրիկն է տվել աներես, ինքը ոթշուն, ակլոր Ես երկաթից պատրաստված իր կողմից վերել է։ Է պապան ուղակի վերնիսաժ։ Պատմական բաժակներ, որոնցով գինձ։ Դա մեր ամուսնության բաժակներն են, Քավորիս կողմից նվիրած։ Լուրջ, այնց հարսանիք է կարել 600 հոկանոց։ Չէ։ Հա, լուրջ, այն լուրջ է, բայց 600 չէր։ 600 շատ։ Ինչ եմ դրա մասին խոսում, որովհետև կարոտել ենք դրան 11-20 հոգուց ավելի հնարավոր չի հավաքվել այսօր։ Դե հա։ Ոչ ինչ բան չի մնաց։ Գնացիք, մեր ամիս անցկացրեցիք, ինչ որ երկիր մեկնեցիք, չէ՞։ Այդտեղ չգնացինք, այդտեղ մի քիչ լավ տարիները չէր էլի դեռ գնալու համար, հաջող տարիները չէր։ Մեր ամիսը մեր վարձով բնակարանում անցկացրինք։ Բայց ամենալավ հիշողությունները այնտեղից ունեք հստակ։ Որտեղ են գտնվում։ Մենք ցս պա պա դեստապահանների դեր։ Ամրես ուզում է հիշել, որ ռուսերեն չասեի։ Պա Այստեղ, այսինքն գեստերն են այստեղ գտնվում։ Մարլոն Բրանդոն եւ դուք։ Այս Ոչ, հիշում հաջողակ ֆիլմից էր, հա, ոչ թե ֆիլմից, այլ նովելից, ինքը հումորային էր ու ես ֆանատն էի Բրանդոյի, այսինքն կնքա հայերի ֆանատն էի ու ինքս փորձում էի այդ նովելում նմանվել կնքա հորը։ Քանի անգամ եք ֆիլմը դիտել։
Շատ, շատ, ինքը ստացված հաջողված 4 մասից էր, չէ՞, եթե չէ, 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 հա, մեր բանկան 3 մասից էր, կնքահայրը 3 մասից էր, բայց ես նկարահանվել եմ հաջողակ այս նովելում, որտեղ որ փորձում էի մարմնավորել կնքահոր կերպարը նմանվել իրան, այսպես հումորային հաղորդում էր։ Լավ համադրել են, կարող էիք լինել կադրում միասին, կարծում եմ։ Դե չէ, ես ուր, ես այդքան չեմ էլ կարող հասնեմ բրանդոյին, ինքը տաղանդ է, տաղանդերի տաղանդը։ Հայելիներ, շատ հայելիներ, ինչու՞։ Ես սիրում եմ հայելիներ։ Որ լուսավոր լինի երևի, թե։ Տարածքը ծանում է, կարծես։ Հա, ծանում է։ Այստեղ էլի Միջալոց գեստապահանում ումս գեստներն են ավելի շատ։ Բոլորիս, բոլորիս, հա, այնպես որ Չէ, լավ, նորմալ։ Ես չեմ սիրում, դե ես գերեմ, ինչի բացես դես նայ։ Չէ, ես չասեցի բաց, ուղղակի ուզում եի համոզվեի արդյոք լինում են պահել, երբ որ հարկավոր է ճշմարտությունը չներկայացնել։ Այստեղ էլի սանհանգույցներ են, մի 3 հատ սանհանգույց ունենք, այստեղ երկուսն են, մեկն էլ այնտեղ է, բայց իմաց չկա, դե հիմա սանհանգույց այն ինչ ցույց տան։ Բարձր։ Ահա։ Եվ մեր ննջարանը Ահա Այսպես այլ հետաքրիր անգամ այսօր սենյակ է Դե պատմեք Այդ ինչ պատմեմ Ինչի համար եք ննջասենյակում մրցանակ ստացել Մրցանակ չէ որպես ծնողների կողմից որպես լավագույն մարզիչ ամեն ծննդյանս օրը Այսպեսի գեղեցիկ նվերներ են մատուցում Սուրեն ջան։ Հա, բայց այս մեկը, երբ որ ես գնացի Ռուսաստան, Եկատերինբուրգ, այնտեղ կիկբոքսի ֆեդերացիայի հետ համագործակցեցինք երեխաների հետ, տարբեր տարիքային եւ քաշային երեխաներ էի տարել եւ շնորհակալական որպես Լավագույն մարզիչ, ով է տվել։ Դե շատ ծնողները, ծնողների կողմից, ծննդյանս օրվա կապակցությամբ։ Միջալոց ձեր դպրոցը երևի մարզադպրոցը ճգնաժամ է, չէ՞, ապրում այս պահին։ Ինչ է տեղում անում, մի փոքր լուսաբանեք մեզ։ Սուրեն ջան, ես սենց եմ պատկերացնում, իմ պատկերացումն է, հիմա կարող է տարբեր կարծիքներ ունենան մարդիկ։ Ինձ թվում է պետք չէ դպրոցները, սպորտ դպրոցները փակել, որովհետև սպորտը առողջություն է։ Նախ առաջինը հիվանդ երեխան, եթե ինքը հիվանդացել է կամ ծնողը, եթե հիվանդ է, երբեք իրանք չեն բերի մարզումների, այսինքն ջերմությունով կամ հազալով երեխան չեն բերում։ Զանգում են, ասում են հիվանդ է, այսօր չեն գալիս ու միշտ այդպես է եղել։ Ու բացի այն, այդ սպորտը դա առողջություն է, ինչքան դու կոֆում ես, այնքան քո իմունային համակարգը բարձր է, պայքարում է, այո։ Ես ուղղակի, ասենք, չհասկացա ինչի է, այսպես է ես խմբերը պետքա փակվեր։ Հիմա համան որ դու լուրջ մոտենում ես սպորտին, էլի, որովհետև 2 ամիսը իրոք հետաքցում ամեն ինչից ու Չեք փորձել on-line դասեր անցկացնել։ Իմաց չունի։ Որովհետև այդ նագրուսկեն չես կարող ստանալ, ասենք, ինչ որ փոքր սենյակում ինչ պետք է անան այդ երեխաները։ Լավ, տեսնենք ինչ է լինելու։ Դե, հուսանք որ պետք է թույլ տան, ոնց ստացվում ամենավերջին են թույլ տալիս, որ կարային հենց սկզբից չփակեին այդ նման խմբերը։ Մանավանդ որ այս վիրուսը չի վնասում երեխաներին, այսպես ասեմ։ Դե ես կարծում եմ, որ եթե կանոնները պահպանեն, ամեն ինչ լավ կլինի։ Դե հա, Սուրեն ջան։ Ինչ նկարներ են այդտեղ։ Սա մեր հարսանիքի, մեր միջոցառումների վերջը իմ աղջիկս է փոքր ժամանակ իր տատիկն է վերջը Արմեն դուք ձեզ երջանիկ մարդ համարում եք եւ եթե այո ինչու Այո համարում եմ երջանիկ որտեղ ունեմ գեղեցիկ ընտանիք ունեմ լավ կին լավ աղջիկ Վերջը երջանիկ եմ որ ես հայ եմ անկախ նրանից դիտեք ես այսպես գաղափար ունեմ որ մարդը պետք է փորձի չչարախոսել, որովհետև այսօր բարին անելը ավելի դժվար է, քան վատը։ Այսինքն ես օրինակ չեմ ընդունում այս կոմենտները, որ մարդիկ մեկը մի կարծիք է հայտնում, մյուսը սկսում է չարախոսել վատ խոսքերով, որ չհասկանալով, որ այս կյանքը բումերանգ է։
մի օր ինքը մի բանի մեջ կհայտնվի ու նույն ձևի իրան են չարախոսելու իր այդ կոմենտների մեջ վերջը։ Եթե կարծիք ունես հայտնելու, գեղեցիկ հայտնի, որ մարդը հասկան, այսինքն դու այդ մարդուն ինչպես օգնես։ Գիտեք, ես եթե մարդ փոստն է անգնում, դու պետք է օգնես այդ փոստից դուրս գա, ոչ թե հակառակը հողը լցնես վրան, ասես դե ընկելես են դե ցանկացել։ Կարող եմ մի փոքր ճակերտները բացել եւ պարզաբանել հերոստատիտողներին ինչի մասն է խոսքը։ Որ դուք շատ ցավագին եք վերաբերում, որ fake-երը ինչ որ բաներ են գրում։ Կոմենտները, որ ես նայում եմ, ինչա կատարվում է սոցցանցում, ոնց են մարդիկ այս բամբասանքի մեջ մտել։ Մենք կարանք մեր ամենօրյա օրը սարքենք երջանիկ, այսինքն մենք պետք է օրը սարքենք երջանիկ, մենք վաղը չգիտենք ինչա լինելու։ Վաղվա օրը ոչ մեկս չգիտենք, քանի որ չգիտենք այսօրը երջանիկ ապրենք, մեր ընտանիքի, մեր շրջապատի, մեր հարազատների, ընկերների, նույնիսկ անծանոթ մարդու վերջը։ Սելի հեռուստադիտող Արմեն Սողյանը շատ ցավագին է վերաբերում կոմենտներին, հատկապես վատ կոմենտներին, անարդար կոմենտներին, այնպես որ զգուշ եղեք, եւ ես գիտեմ նա հետեւողական ընկնում է կոմենտները գրողների հետեւից։ Զգուշ եղեք, մի հատ իր մարմնին նայեք ու հետեւություններ արեք։ Անտած Սուրենը մարմին ասում, դա կապ չունի, ուղղակի ես էլ եմ կրկնում, որ Սուրեն ջան, սա կյանքը բումերանգ է։ Ինչ ցանես են ասում։ Շնորհակալություն, սահմանափակվենք այսքանով։ Եղա։ Շնորհակալ ենք ձեզանից, որ եկաք, այցելեցիք, եւս մեկ անգամ հիշեցիք։Ինչ գեղեցիկ հայ ընտանիք։ Շնորհակալություն, մենք գնացինք, դուք ինչ եք անել։ Դե մենք էլ մեր առօրյա կյանքով այսօր կարանտինա երևի տանը կլինենք։ Երևի փորձենք այսօրը եւս երջանիկ դարձնել։ Օրինակ արդեն դուք որ եկաք, մեզ համար շատ հաճելի էր, Դավիթ ջան, Սուրեն ջան։ Շատ չեք լարվում, չէ՞, մեր ներկայացումը։ Չէ, իհարկե, ես ձեզ շատ սիրում եմ։ Ցտեսություն։ Հաջողություն, հաջողություն, լավ մնացեք։ Շնորհակալություն Արմեն Սողոյանին ջերմ ընդունելության համար։ Այո, Սուրեն, ես դու գիտես ճանապարհը ոնց ենք այստեղ էս դուրս գալու։ Դավիթ, բոլոր ճանապարհները ինչպես Դերիկո անջապարից ենք ասել, ուր են տանում։ Թատրոն։ Ոչ, Եկեղեցի։ Այո, Սե դարոգի միտուտ կխրամում, այնպես որ գնա ինչպես ցանկանում ես։ Շատ ներդաշնակ եւ հանգիստ սադրանքների չենթարկվեց Արմենը։ Շատ լավ ներկայացրեց այն ամենը, ինչ իրեն շրջապատում են։ Համաձայն։ Ձեզ հետ ինչպես միշտ Սուրեն Շահվերդյանն էր եւ Դավիթ Վարդանյանը։ Ցտեսություն։ Մնացեք խաղացեք։